Шарни Кристаллайн Համովջուր պատմական աղբյուրից Ես առաջին անգամ ուզում եմ մինչև խոսքս սկսելը խոսեմ ու ձեզ ներկայացնեմ Սիկն ոչ թե ներկայացնեմ իմ սրտի խոսքը ասեմ իմ հերոս ընկերոջ Արտակի եւ Այն մյուս տղերքի, ովքեր դիրքում էին և ովքեր այսօր մեզ հետ չեն, նրանց ծնողներին, հարազատներին, իմ խոնարհումը և իմ շնորհակալությունը։ Անկախ ամեն ինչից մեր պայքարը շարունակվում է և սիրելի այլնակիցներ, ուզում եմ ասել, որ յուրաքանչյուր տղա իր կյանքը տալիս է, որ այստեղ իր ծնողը, իր հարազատը, իր բարեկամը ապրի։ Եվ մենք այս պատասխանատվությունը զգալով պիտի գիտակցենք, որ մենք իրավունք չունենք հանձնվելու, մենք պիտի ապրենք, մենք պիտի պայքարենք։ Եվ իմ խնդրանքը, իմ կոչն է ձեզ, որ բոլորդ մտածեք պայքարելու և երբեք չմտածեք հանձնվելու մասին։ Հիմա առավել քան երբևէ մենք ավելի պատասխանատու ենք, ժողովուրդ ջան, որովհետև այսքան տղա իր կյանքը տալիս է, որ Այստեղ մարդիկ ապրեն։ Եվ սա շատ կարևոր է յուրաքանչյուրիս համար։ Ես առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում առաջնագծում գտնվող յուրաքանչյուր շարքային զինվորի։ Հրամանատարի ով առաջնագծում է։ Այսօրվա հերոսները իրենք են, ժողովուրդ ջան։ Այսօրվա հերոսությունը անողները առաջնագծում կանգնած յուրաքանչյուր շարքային զինվորնա, հրամանատարնա, աֆիցերնա և բոլոր են տղերքը, ովքեր որ առաջնագծում են։ Հերոսները այդ տղերքն են և նրանք կյանքի մահու կռիվ տալով առյուծի նման կանգնած են և նրանք հետքայլ չեն անելու, ես որպես առաջնագծում եղած մարդ ձեզ պատասխանատու ասում եմ, նրանք ոչ մի կերպ հետքայլ չեն անելու, որովհետև նրանք գիտակցում են այս ամեն ինչը և մենք բոլորս բացի զինվորների հերոսությունից խոսալուց պիտի սկսենք խոսել թիկունքում բոլոր այն մարդկանց հերոսություններից, ովքեր որ պիտի անեն այդ հերոսությունը, որ խոսենք։ Միայն զինվորի հերոսությունով չի սա, գիտակցեք։ Ես առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում բժշկական անձնակազմին, վիրաբույժներին, բոլոր այն մարդկանց, ովքեր գիշեր ցերեկ աշխատում են և օգնում են հայ մարդուն, ովքեր սրտացավ ձևով պայքարում են հայ մարդու համար։ Եվ այսքան ժամանակ, երբ որ գոռում էինք հասարակ մարդ, հասարակ մարդ, հասարակ մարդու համար պիտի լավ լինի, այսօր այդ հասարակ մարդու ուսերի վրա է դրված ամեն ինչ։ Եվ հենց այդ հասարակ մարդը առյուծի նման պայքարում առաջնագծում, թիկունքում։ Եվ այո, սիրելի հայրենակիցներ, մեր միասնականությամբ մենք հաղթելու ենք, որևիցե մեկը չհանձնվի։ Մեր զոհված տղաներին հավերժ փառք, հիշեք սա, և հիշեք, որ ունենք նպատակ։ Ես խնդրում եմ ձեզ, որ այսօր շատ մանր դետալների չանրադառնաք, որ այսօր կան հարցեր, որ այսօրվա խոսալու հարցեր չեն, այսօր կա մի նպատակ։ Եվ խնդրում եմ բոլոր մարդկանց, բոլոր հայ մարդկանց, առաջնագծում հավատացեք, կռվում են բոլորը, կռվում են բոլորի թարազատ բարեկամները, չգիտեմ կուսակցական, անկուսակցական, մոռացեք էս ամեն ինչը, սթափեք և ուշքի եկեք։ Արտակին պահանջը մեծացրեք, ժողովուրդ ջան, և պահանջեք բոլոր Այն երկրներից և ուժերից, որոնք խոստացել էին, որոնք արտարություն էին քարոզում, բայց այսօր լռում են, պահանջեք ձեր ձայնը բարձրացրեք։ Եվ սիրելի այրենակիցներ, այսօր ես նայել եմ Ադրբեջանի նախագահի ելույթը և ըստ էության ես իմ կարծիքը հայտնում եմ, որ Ադրբեջանը ծնկի է իջնում Ռուսաստանի ոտքերի տակ և Նրա կեղծ գործողությունները հետևյալն են, որ նա ցանկանում է ցույց տալ, որ Հայաստանը դավաճան է, որ Հայաստանը արևմուտքի կողմ է վազել, դավաճանել է Ռուսաստանին և ինքն էլ հավատարիմ է Ռուսաստանին։ Ռուսաստանը մշտապես եղել է մեր բարեկամ երկիրը, եղել է մեր բարեկամ պետությունը և մնալու է մեր բարեկամ երկիրը, և մենք ոչ թե իրենց նման շոպլիկ ենք, ոչ թե իրենց նման շողոքորտող ենք, այլ մենք ազնիվ ենք։ Իսկ Հայաստանի ներսում եղած մի քանի վայրը հաճացողները, դրանք Հայաստան չեն ներկայացնում, սիրելի հարգելի Ռուսաստանի ներկայացուցիչներ, ես ուզում եմ, որ այս խոսքս հասնի ձեզ և
իմանակ, որ մենք քծնող չենք, մենք ռեալ ենք։ Իսկ բոլոր մեր բարթողումների եւ թերությունների համար ամենայն դեպս մենք գիտակցում ենք եւ ըստ էության մենք ունենք նպատակ։ Մենք այսօր պայքարում ենք Թուրքիայի դեմ, ոչ թե Ադրբեջանի։ Եթե Ադրբեջանի դեմ լիներ, միանշանակ որևիցե խնդիր չկար։ Բայց եթե այսօր մենք պայքարում ենք երկու մուսուլմանական պետությունների դեմ, որոնք քանդում են մեր եկեղեցիները, խաղաղ բնակիչների են կործանում եւ նրանց, ժողովուրդ ջան, ես ձեզ ասում եմ, որ ին Facebook-յան էջը այս օրերի ընթացքում ենթարկվում է ադրբեջանական բազմաթիվ հարձակումների եւ նաեւ ջնջվել այն Facebook-յան էջից այն տեսանյութը, որը որտեղ որ մուսուլմանները, տերորիստները ոտնատակ են տալիս Ռուսաստանի դրոշը։ Եվ ըստ էության սա ցույց է տալիս, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի հերավոր նպատակը Ռուսաստանի դեմ դուրս գալն է։ Եվ սիրելի հայրենակիցներ, սիրելի հայ մարդիկ, ուղղակի այս օրերի ընթացքում մի քիչ փորձեք մեր դիվանագիտությունը կարգի բերել։ Ուղղակի ես ուզում եմ, որ թույլ չտաք կոպտագույն սխալներ։ Հասկացեք մի բան, այսօր մենք հզոր պետություններին ենք դիմում, այսօր տեսնում եմ ՄԱԿ-ի դիմաց ցույցեր են արվում։ Հարգելի տղաներ, ռուպերները, բարձրախոսները, դրոշակները այստեղ քաղաքի ներսում հավաքեք եւ տվեք աղջիկների եւ կանանց ձեռքը։ Դուք գնալու եք առաջնագից, որովհետեւ հիմա չկա ժամանակ այլևս մտածելու։ Դե ոտքի կանգնեք եւ կանգնեք ձեր ազգի, ձեր պետության, ձեր եղբայրների, 18-20 տարեկան եղբայրների կողքին։ Դե կանգնեք, որովհետեւ նաեւ խոսքս ուղում եմ Սփյուռքի այն մարդկանց, ովքեր որոշ ժամանակ առաջ, երբ որ մի բան խոսում էինք, երբ որ ասում էինք, անընդհատ մեր բերաններին գալիս էին, դուրս եկեք, տեսնում եք, ցույցեր եք անում, շատ շնորհակալ ենք, զգացված ենք։ Հարգելի տղամարդիկ, տվեք ձեր դրոշակները, բարձրախոսները, կանանց աղջիկների ձեռքը, հավաքեք ձեր վեշերը եւ եկեք Հայաստան։ Եկեք ձեր սուր փողը պաշտպանելու, եկեք ձեր ընկերների թափած արյունը պահելու։ Ձեր գերագույն, մեր գերագույն գլխավոր հրամանատարն էլ այդ ձեզ կոչարել, ուր եք, եկեք Սփյուռքի հայություն, բայց եկեք կանգնեք, եկեք բոլորիդ կոչ եմ անում, ոտքի կանգնեք եւ եկեք, վերադարձեք։ Սահմանին զինվորապետ, սահմանին կռվող տղեր կեմպետ, բոլորս էլ պիտի գնանք։ Այո, պիտի գնանք, պատերազմը սկսվել է, պիտի պատերազմենք, չկա այլ ճանապարհ, այսօր ենք ընկնել բամբասանքների եւ այլնի հետևից, կռիվ է, մարդիկ մեռնում են, զոհվում են, ոտքի կանգնենք, բոլորով պիտի հաղթենք, հետ ճանապարհ չկա, պատերազմը պիտի կռվենք։ Եվ ելեմ կրկնում, հարգելի հայրենակիցներ, թողեք բամբասանքները, հասկացեք իրավիճակի լրջությունը, օգնեք իրար։ Աստծուց բան ենք խնդրում, Աստծուց բան ենք աղաչում, Աստված իր կանոնները ունի եւ Աստված իր պայմաններն ունի։ Իրար ատելով, իրար նախանձելով, իրար չսիրելով, իրար հետ բամբասելով, այսպես չի լուծվի հարց, ազգային անվտանգություն, կամ Facebook-ը փակեք ընդհանրապես, կամ նորմալ վերահսկեք, կամ նորմալ վերահսկեք, կամ հայը հայի հանդեպ այդպիսի պիղծ բաներ այս օրերի ընթացքում, ովքեր են այսօր կրվում առաջնագծում, հայ մարդն է կրվում, գիտակցեք։ Իսկ մնացած դավադրություն եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչով պետք է զբաղվի ազգային անվտանգությունը, որևիցե մեկը իր քիթը չխոտի եւ որևէ բան չխոսա, զբաղվեն թող։ Այսքան տարի որ խոսում ենք այդ կարուսները ամրացրեք, այդ կարուսները ամրապնդեք, ինչի համար ենք ասում, այսօր կա մի խնդիր, առաջնագիծ, խրամատ պիտի պահվի, հող պիտի պահվի, ցույցեր էին ուզում անել, տղերք, ցույցեր չկա, մոռացեք ցույցերը, կռիվա, զենք վերցնելու ժամանակն է, հիշեք, զենք վերցնելու ժամանակն է, ցույցերով չի լուծվում։ Եթե պայքարում եք, տվեք, ցույցեր պիտի անեն կանայք, մայրերը, երեխաները, այո, պիտի ցույց տան ամբողջ աշխարհին, ոնց են խաղաղ երեխաների վրա կրակում, ոնց են խաղաղ բնակիչների վրա կրակում, պիտի ամբողջ աշխարհը տեսնի, բայց ինչ, նրանք միայն արևմուտքից հորդորում են, կոչ են անում, չգիտեմ ինչեր են անում, այստեղ անմեղ կյանքեր եւ անմեղ տղերք են գնում, նրանք չեն հասկանում դա, դե թող գնան Արցախ, ուրա արևմուտքի ջատագողներ, ես ձեզ եմ դիմում, դուք եք իրենց հետ լավ կապերի մեջ, ուր եք կորե, ինչի չեք աշխատում, ուրա Ամերիկայի աջակցությունը, ուրա Եվրոպայի աջակցությունը, ես ասում եմ, մի ասեք, հորդորում են, կոչ են անում, գործողություն ցույց տվեք այս մարդկանց, ինչ կոչ, ինչ հորդոր, Թուրքիան ա մեր դեմ դուրս եկել, ուր են բա այդ պետությունները,
Մենք պատերազմում ենք այսօր Թուրքիայի դեմ, ժողովուրդ ջան, լավ իմացեք, սա պիտի ամբողջ աշխարհին տարածեք, տերորիստ, հանցագործ Էրդողանի դեմ ենք պայքարում, նրանք տերորիստներ են, նրանք միավորվել են եւ քրիստոնյաների դեմ են նաեւ եկեղեցի են ռմբակոծում, սա ինչա նշանակում։ Սրա պատասխանը պիտի ստանա աշխարհը, քրիստոնյա ժողովուրդը պիտի ստանա սրա պատասխանը, ինչի համար են ռմբակոծում եկեղեցին, ինչի համար։ Նրանք հարգելի Ռուսաստանում ապրող մեր հայրենակիցներ, սա տարածեք եւ հասցրեք նաեւ Ռուսաստանի իշխանությանը, որ նրանց բուն նպատակը մեկն է. Հայաստանի Հանրապետությունը շարքից հանեն եւ Ռուսաստանի հարցերը լուծեն։ Եթե մեծ աշխարհակաղակական հայացքներով ենք նայում, ամբողջ այս ամեն ինչը ուղղված է հենց Ռուսաստանի դեմ։ Ես ոչ թե ինչ-որ բանից խուսափելու համար եմ ասում, այլ զուտ որպես տրամաբանող մարդ վերլուծելով այս աշխարհակաղակական իրավիճակը, այս ամեն ինչը ասում եմ։ Եվ այսօր խնդիրը միայն Հայաստանի մեջ չի, հայ զինվորը պայքարում է, այո պայքարում է բոլորի համար այսօր, որովհետև տերորիստները ուզում են այսօր ամրապնդվել նաև այստեղ, այս տարածաշրջանում, բոլորը դրան զինվորները տերորիստներ են բերված տարբեր տեղերից, և սրանք ուղակի խոսքեր չեն, սրանք ապացույցներ են, որոնք մենք մեր աչքերով տեսել ենք, սակայն մեր ոգին կոտրել չի լինելու, որովհետև մենք մինչև վերջ գնալու ենք, մենք այսօր բոլորս եղբայրներ եւ քույրեր ենք, մենք մի մեծ ընտանիք ենք, մենք պիտի սիրենք եւ հարգենք իրար։ Ես ձեզ սա ասում եմ, ժողովուրդ ջան, ես ասում եմ սա նրա համար, որովհետեւ էլի եմ կրկնում, ամեն զովված տղա ուզեցել է, որ իր ընտանիքը լավ ապրի, որ ապրի, նրանք չեն զովեն, որ մենք իրենց հետ ենք, մենք պիտի շարունակենք, քանի շնչում ենք, եւ տղեր, իմացեք, պիտի շարունակենք այդ տղերքի գործը ամեն գնով։ Եվ երբ որ դուք տեսնեք մարտական դիրքում կռվող 18-20 տարեկան տղերքին, հերոսները նրանք են, դուք պիտի տեսնեք նրանք ինչեր են անում, դուք պիտի տեսնեք նրանք ոնց են պայքարում, եւ դրա համար հակառակորդը մինչեւ հիմա ցնցումների մեջ է, նա չի հասկանում, թե ոնց կարող էին, որտեւ աստվածային ուժ աստանում հայ զինվոր առաջնագծում, ես պատասխանատու ձեզ ասում եմ, հայ զինվորն աստվածային ուժ աստանում, եւ այդ տղերքը աստծո մոտ են այսօր, ես խոնարհվում եմ բոլոր զոհված տղերքի ծնողների առաջ, ես ասում եմ, ամեն հնարավոր պարագայով փորձել եմ օգնել, չգիտեմ, այսօր ձեռներս չի աշխատում, ես չեմ կարող գնալ այս պայն առաջնագից, բայց ես ամեն ինչ անելու եմ թիկունքում, ինչ հնարավոր է, մինչև ես հնարավորություն ունեմ, ես ասում եմ սա պատասխանատու, մենք մեր տղերքին մենակ չպիտի թողնենք, դուք ցույց եք անում, ասում եք շատ որ լինենք, տղերքը առաջնագիծում են, պիտի շատ որ լինեն, պիտի միասնական լինենք, պիտի մեկս մյուսի թիկունքը պահենք, սա է դրված մեր առջև, արել ենք մեր արածի պատասխաննա, հիմա պիտի մինչև վերջ գնանք, ժողովուրդ ջան։ Եվ էլի եմ կոչանում, Հայաստանի իշխանություն, ձեր դիվանագիտական թևը ակտիվացրեք, ամեն անգամ խոսում եք հայ զինվորի հերոսություններից, սա բոլորիս համար հայտնի է այս 30 տարիների ընթացքում, հասարակ զինվորն ու հրամանատարը իրենց հերոսություններով ռեկորդներ են սահմանում և երազանցում են, ձեր հերոսությունները սկսեք, ձեր հերոսությունները, որովհետև պատերազմում հերոսությունները բոլոր տեղերում պիտի լինեն, բոլոր ձևերով պիտի լինեն, միայն զինվորի հերոսությունով չի, հիշեք, որ դուք նույնպես պիտի հերոսություն անեք, կպեք գործի, աշխատեք, դիմում են բոլոր այն մարդկանց, մոռացեք ժողովուրդը, ով ինչ ա գրել, ով ինչ ասել, ունեք հնարավորություն, ունեք ճար ձեր ձեռքերում, կարակ մի բան անեք, ես վստահ եմ, յուրաքանչյուր հայ մարդ իր սրտի խորքում կանի, որից է պրինցի, որևից է չգիտեմ բան, մոռացեք ամեն ինչ, խնդրում եմ ձեզ, դուրս եկեք, կարակ օգնեք, կարակ արեք, ոչինչ, թե կուրս չգիտեն, ես ձեզ վստահաբար ասում եմ, դուք շատ մարդկանց չգիտեք այսօր, ով որտեղ ոնց ա պայքարում, ինչ ա անում, նրանց անուններն էլ չգիտեք, բայց մարդիկ պայքարում են, մարդիկ իր սրտե անում են, մարդիկ չեն անում ցույց տալու համար, նույն բժիշկներից սկսած, վիրաբույժներից, զինվորներից, հասարակ մարդկանցից, աշխարհի այլ ծայրերում ապրող հայ մարդկանցից, բոլորը իր սրտե հայ մարդը անում այսօր, և բոլորը պիտի այսպես մտածեն, իմ կոչը, իմ ուղիղ եթերի նպատակը սա է, ժողովուրդ, հիշեք, կյանքում կա միայն մեկ պարտություն, կա մի պարտություն, դա հանձնվելն է, երբեք չհանձնվեք, երբեք, քանի շնչում ենք պիտի պայքարենք, որովհետև այս պապերի հողա, դարերով եկած պատմություն ունեցող հողա, հազարավոր կյանքեր են գնացել, բայց գնացել են, որ գոնե ապրենք, հասկացեք, մենք պիտի ապրենք և ապրեցնենք, հիշեք, մենք հանձնվելու և ետ քայլի տեղ չունենք, ոնց է լինի պիտի գնանք, մինչև վերջ, ժողովուրդ ջան, և հույս ունենք, մեծ հավատով ենք, որ մենք խաղաղությունը ոչ թե կմուրանք,
ոնց որ չեմ ուզում հիմա շատ բաներին անդրադառնամ, ուղղակի գալիս է, բայց չեմ ուզում ասեմ, բայց մենք կպարտադրենք, ժողովուրդ ջան, եթե մենք խաղաղություն մուրացող լինենք, շուտ մուրացած կլինենք, եւ որոշ մարդիկ թող իրենց ուղեղից մեկընդմի չթանեն, իսկ մնացածի մասին կխոսենք դեռ պատերազմի ավարտից հետո, ժողովուրդ ջան, այսօր խնդրում եմ ձեզ, մի քննարկեք այնպիսի շատ մանր բաներ, որոնք այսօրվա քննարկելուն չի, բոլորդ ուղեղներով մտածեք ձեր հայրենիքի, ձեր երկրի, այս պետությունը մի իշխանության կամ մյուս իշխանության համար չէ, սա բոլորինս է, հասկացեք, սա բոլորիսն է, բոլորիս երկիրն է, այստեղ բոլորս ենք ապրում եւ բոլորս պիտի պայքարենք, բոլորիս իրավունքն է, եւ հայրենիքից անուշուտանք ուրիշ ինչ կա երկնքի տակ, ժողովուրդ ջան, ոչինչ չկա, մեր հայրենիքը դա մեր բոլոր մայրերի, քույրերի, բոլորիս ապաստարանն է, եւ այո, հայրենիքը կյանքերա պահանջում, բայց մենք պիտի պայքարենք, ժողովուրդ, չունենք այլ ճանապարհ, տղերք, վայր դրեք ձեր ձեռքից, դուք խոսացել էիք, դուք կոմենտներ էիք գրում, հարգելի Ստիոպիկ Սաֆարյան, դուք, ձեր նման մարդիկ, ոտքի կանգնեք, զենք վերցրեք, ձեր նման տղերք գնացին, վիրավորվան, զոհվեցին, ոտքի կանգնեք, գնացեք առաջնագից, այսօր ասում են, դուք մի խոսացեք, դուք կռվել եք, դուք մի ով պիտի խոսա, երբ որ տեսնում ես այնպիսի մարդիկ ժամը 1 Facebook-ներում հայտարարություններ ու ստատուսներ են թարմացնում, որոնք ընդհանրապես առաջնագից էլ չեն հասել, ուղղակի դա կուլտալ չես կարողանում, հասկացեք, ով են դրանք, որ ընդհանրապես հայտարարություններ անեն, այդպես դուք պիտի լսեք կռված մարդկանց, դուք պիտի լսեք կռվողներին, դուք պիտի կատարեք նրանց հանձնարարությունները, որովհետև ես, երբ որ դիրք եմ ասել, ես այդ դիրքի անձնակազմից եմ հարցրել, ինչքան էլ նրանցից մեծ լինեմ, ինչքան էլ դրանից առաջ ապրիլյանին էլ մասնա, ես իրանցից եմ հարցրել, այսօր դուք պիտի հարցնեք կռվողներից, դուք պիտի հարցնեք առաջնագծում կանգնողներից, դուք պիտի նրանց կարծիքը լսեք, նրանք պիտի հայտարարություն անեն, նրանք պիտի խոսեն, դուք ով եք, դուք խելոք նստեք ձեր տեղը, ձեզ ինչ ասում են առաջնագծից, պայքարող տղերքից, իրենց ասացները արեք, սա է ձեզանից պահանջվում, արեք կռվողների, պայքարողների ասացները, լսեք այդ մարդկանց, եւ վերջ, ժողովուրդ ջան, այսքանն է ես ձեզ ուզում ասել, ես չեմ ուզում շատ խոսեմ, որովհետեւ այսօր ես իրոք շատ մեծ վիշտ ունեմ, իմ ընկերը զոհվել է, նրա որդին առաջին անգամ ասեց, պապա, երբ որ մենք գնում էինք առաջնագիծ, դուք չեք պատկերացնի, այդ իմ սրտի իմ հոգու մեջ է, ես չեմ կարողանում, բայց ես գնալու եմ, ես պայքարել եմ մինչև վերջ, հիշեք ես ամեն ինչը, ու այսպիսի տղերք նույն դիրքում, նույն տարբեր տեղերում, որտեղ մենք պիտի գնանք, հասկացեք, մենք պիտի պահենք մեր ընտանիքները, սա է մեր առաջ դրված, եւ մենք պիտի կռվենք, ինչ էլ որ լինի, ով ինչ ուզում է մտածի, ով ոնց ուզում է անի, մենք պիտի պայքարենք մինչև վերջ, չկա որևիցե տեղ հանձնվելու ճանապարհ չկա, հայ ազգը հաղթելա, մեր հետ մեր Տեր Աստված է, եւ մեր ընկերների այյունը ուղակի չի գնալու, մենք կռվելու ենք մինչև վերջ, մինչև վերջի մարդ կռվելու է, մենք որևիցե զոհված տղուց լավը չենք, որևիցե մեկից լավը չենք, եթե զոհվել է, եթե կռիվենք դուրս եկա, ամբողջ ազգով պիտի գնանք, ու մինչև վերջ պիտի գնանք, հիշեք սա, մենք այդ զոհված տղերքից որևիցե մեկից լավը չենք, եթե զոհվել է, եթե պայքարը, այո, պիտի պայքարենք, բայց նրանց սխրանքն ու նրանց հերոսությունը որևիցե ձևով չի հանձնվելու, որևիցե ձևով, ես չգիտեմ, ուղակի ես ուզում էի ասել իմ սրտի խոսքը, ժողովուրդ ջան, ես դեռևս չեմ կարողանում շատ շարժվել, չեմ կարողանում քայլել, բայց ուղակի գժվում եմ ես այսպես պարկելով, չգիտեմ, ես վիճակից ես չեմ կարողանում այլևս, ու պիտի շարունակենք այս պայքարը, պիտի, չգիտեմ այստեղից ինչ կարամ կանեմ, ինչ հնարավոր է կանեմ, բայց մենք պիտի պայքարենք, ժողովուրդ, ով ոնց կարող է պիտի պայքարի, չլռեք, պայքարեք, սիրեք, հարգեք իրար, այ ազգին, ձեր տեսակը, ու պայքարեք, սա է իմ ասելիքը, ընդամենը սա, եւ ոչ մի վիրավորում, ոչ մի բան ինձ չի վախեցնելու, այդ որ ասում եք, ես ինչից պիտի վախենամ, պիտի վախենամ իմ Աստծո մոտ գնալուց, չեմ վախենա, երբեք չեմ վախեցել ու չեմ վախենալու, հիշեք ես խոսքերս, չեմ վախեցել եւ չեմ վախենալու, եւ ամեն վարկյան ես պատրաստ եմ իմ Աստծո մոտ գնալու, հանուն իմ հայրենիքի, հանուն իմ պետության, հանուն իմ սրբության, եւ այս բոլորը պիտի իրենց ականջներին օղանեն, եւ թուրքը, ադրբեջանցին,
որը որ այսօր հենված է իմեջին, թող լավ իմանա։ Դուք ուղակի դիակներ եք դառնալու։ Ձեր դիակները չեն կարողանում սահմանից տանել։ Դուք այդքան ողորմելի եք։ Դուք թողնում եք ձեր դիակները եւ փախնում եք։ Ուշադիր լսեք այս ուղի եթերես։ Դուք փախնում եք սահմանից, թողնելով ձեր զոհված ընկերների դիակը։ Այդքան է ձեր արժանապատվությունը։ Դուք այդտենց դուք կրակում եք խաղաղ բնակիչների վրա։ Դուք վախկոտներ եք։ Դուք փախուստի եք դիմելու, այդպես միշտ փախնելու եք հայ զինվորից եւ հայ քաջերից։ Եվ մենք առաջնագծում եղել ենք եւ տեսել ենք ձեզ։ Դուք վախից ձեր բլինդաժներից դուրս չեք գալիս, դուք մենակ ձեր զենքերով հեռվից կրակում եք, դուք համարձակություն չունեք առաջ գալու։ Այդքան վախկոտներ եք դուք։ Եվ մենք պայքարելու ենք մինչև վերջ, լավ իմացեք, մինչև վերջի մարտը Հայաստանի Հանրապետությունում կռվելու է Ադրբեջանի, Թուրքիայի եւ բարբարոսների դեմ։ Եվ համայն աշխարհին մենք կոչ ենք ուղում, որ բարբարոսների դեմ առնեն, որովհետեւ նրանք բարբարոս են, նրանց ցեղը բարբարոս է, նրանք մարդկանց խոշտանգելուց, տանջելուց հաճույք են ստանում։ Նրանք պիտի պատժվեն աշխարհի կողմից, որպես բարբարոս ցեղեր։ Ես սրան պիտի ամբողջ աշխարհը մասնակից դառնա եւ պատժի։ Նրանք ցեղասպանություն արած ազգ են։ Նրանք դա կանեն ոչ թե միայն հայի հանդեպ, կանեն ցանկացած ազգի հանդեպ, որտեւ նրանց էության մեջ դա է։ Եվ մենք նրանց իրենց արժանի պատասխանը տվել ենք ու տալու ենք մինչեւ վերջի շունչը, հիշեք։ Մենք չենք վախենում։ Մենք Ադրբեջանի սրիկաներ, ձեզ սպասում ենք անհամբեր։ Դե եկեք, եկեք եւ կտեսնեք։ Եթե այդքան համարձակություն ունեք, հայ զինվորը ձեզ ցույց կտա։ Հայ սահմանը անառիկ է եւ հայ սահմանը պահում է հայ քայ զինվորը, ով ձեր հազարանոց զորքին ավերում է ամեն օր, ամեն օր։ Ես ձեզ ասում եմ իմ աչքի տեսածը։ Ես ձեզ պատմում եմ, որ հայ զինվորը հազարավոր ադրբեջանցիների է սատկացրել եւ նրանք այդ լեշերը այդպես թողած փախել են։ Իրենց ընկերների դիակների ետևից անգամ չեն գալիս։ Նրանք այդքան վախկոտներ են, այդքան վախկոտներ։ Այսքանը, ժողովուրդ ջան, լավ եղեք։ Միասնական հաղթելու ենք մինչեւ վերջ։ Մենք պիտի պայքարենք, հիշեք։ Մենք պիտի հաղթենք։ Մեր ճանապարհը հաղթանակն է, ու բոլոր հայ մարդիկ, կռված մարդիկ, խնդրում եմ ձեզ, մի լսեք բամբասանքների եւ այլն, դուք ձեր գործը փայլուն արել եք, անում եք եւ կանեք։ Նվիրվեք, նվիրված եղել եք, կակ ու կմնաք։ Հերոս տղերք են զոհվել, կռված տղերք են զոհվել, մատաղ սերունդ է զոհվում, բայց բոլորը պայքարում են իրենց մայրերի, քույրերի համար եւ որևիցե մեկի կոչին ու չգիտեմ ինչին չեն էլ սպասում, որ իրենք պայքարեն։ Մարտիկ առաջին օրվանից գիտակցաբար գնացել են, պայքարում են եւ չեն էլ սպասում, որ այսօր պատերազմից չհասկացող որոշ մարտիկ ինչ որ հայտարարություններ անեն, որ իրենք հելնեն ու գնան։ Իրենք գնացել են ի սրտե։ Այդ հայտարարությունները որոշ մարտիկ թող ճիշտ տեղերում անեն։ Հայ մարդ առանց հայտարարության գնում է, գնում եւ պայքարում է, հիշեք սա, որովհետեւ նա գիտի իր հայրենիքը ինչա ուզում։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, Աստված պահապան, խաղաղությունը Աստված թող հաստատի եւ թող ոչ մի զո այլևս չլինի։ Բայց եթե պատերազմը պիտի պատերազմենք, պիտի չընկճվենք։ Հասկանում եմ բոլորիդ իրավիճակը, հասկանում եմ բոլորիս ցավը, հասկանում եմ, հավատացեք, բայց մենք չպիտի ընկճվենք եւ մենք համառկերպով պիտի շարժվենք առաջ։ Մեր ուժը մեր միասնականության մեջ է։ Հիշեք մեր պապերի խոսքը, հիշեք նժդեհների խոսքերը, հիշեք բոլոր կռված մարդկանց խոսքերը, վերցրեք եւ նորից կարդացեք։ Ձեր ականջներին օղ արեք եւ հիշեք մարդիկ ինչեր են մեզ ասել, ինչ պատգամներ են մեզ տվել։ Մենք այդ պատգամներով կարող ենք շարժվել։ Մենք փորձ տեսած կռված նախնիների փորձը օգտագործելով կարող ենք, հավատացեք։ Մի անտեսեք ձեր նախնիների փորձը, հիշեք, կարդացեք եւ ապրեք նրանց խոսքերով, որտեւ նրանք այս ամեն ինչի միջով անցել են, գրել են եւ մեզ փոխանցել են։ Ես սա եմ ձեզ կոչանում։ Չմատնվեք, որովհետեւ սադրանքի չտրվեք, վճռական եղեք, միասնական եղեք, ի սրտե պայքարեք, սա մեր սուր փողն է։ Նայեք այստեղ ամեն անմեղ երեխայի աչքերի, եղել է այն, ինչ եղել է։ Սրա մասին դեռ շատ եք խոսելու։ Այս պահին ունենք մի խնդիր, խնդրում եմ ձեզ, կենտրոնացեք այդ մի խնդրի վրա։ Բոլորդ ուժերները ներդրեք,
թիկունքում մեկը կարում է, մեկը չգիտեմ անում է, ասում եմ բոլորը բոլորի ցավը տանեմ, դուք հայ մարդ եք, դուք հզոր մարդ եք, սփյուռքում տեսեք ինչեր են անում, բայց աշխարհը լուրա է, դրա համար ասում եմ, մեր ուժը մենք մեր վրա պիտի դնենք, այո կան պետություններ օգնում են եւ շատերն են օգնելու, վստահ եղեք, բայց մենք պիտի հաղթենք, ժողովուրդ ջան, մենք պիտի առաջինը մենք մեզ պաշտպանենք, մենք կարող ենք եւ մենք անում ենք դա, վճռական եղեք։ Ես իմ սրտի խոսքն եմ ասում եւ ես կրկին ասում եմ իմ խոնարհումը բոլոր զոհված տղերքի ծնողներին, նրանք անմահ են, նրանք մեր սրտերում են, բոլորին պիտի հիշենք մեկ առ մեկ եւ բոլոր վիրավորներին շուտ առողջություն եմ մաղթում, ապաքինում եմ մաղթում եւ մեզ լրացնել ու կանգնեցնել չլինելու, ժողովուրդ ջան, հայ ազգին կոտրել չլինելու, մենք հաղթելու ենք, ժողովուրդ ջան, լավ իմացեք, հաղթելու ենք, ես ձեզ վստահաբար ասում եմ, եւ մեզ կանգնեցնել չի լինելու, որտեւ մենք օր-օրի ավելի ու ավելի ենք ուժեղանում, աշխարհի 10 միլիոն հայերը ամեն ինչ ուղարկում են մեր երկրին, ամեն ինչ, դրա մասին ես չեմ ուզում խոսեմ, թող թշնամին չիմանա, բայց մեզ ամեն ինչ ուղարկում են, մենք ամեն ինչ ունենք այսօր, եւ աշխարհասփյուռ հայությունը կանգնած է մեր կողքին, մեր մեջքին, եւ մենք ցույց ենք տալու շատ շուտով, եթե նրանք չեն հասկանալու, մենք ցույց ենք տալու այդ ամեն ինչը, մենք վստահ ենք դրանում, լավ եղեք, ժողովուրդ ջան, Աստված պահպան, ամենակարևորը հիշեք, ամենակարևորը Աստված է մեզ հետ, որտև մենք ազնիվ ենք, մենք արդար ենք, եւ մեր պայքարը արդար է, մեր պատերազմը արդար է, մենք պաշտպանում ենք մեր հողը, մենք բարբարոսություն չենք անում, եւ Աստված մեզ հետ է, եթե Աստված մեզ հետ է, դա հերիք է մեր, ժողովուրդ ջան։